Բաղ աղբյուրի մոտ կանգնած մի աղջիկ, ձեռքին սափոր կար, ջուրն էլ դեռ չեմ խմել։ Այսինքն ես շատ աղոտ հույս ունեմ, որ կենարար ջուր կտաք շոգեխաշված Երևանապատակին։ Բարև ձեզ։ Վերցրեք շատախոս Երևանահպատակ։ Դուք… Ինչ եղավ։ Լուսամփոփի պես աղջիկ, աստվածամոր աչքերով։ Ես ինչ անեմ, ինչ անեմ։ Դե ինչ պետք է անեք, նախ բանաստեղծությունը ճիշտ սովորեք։ Ինձ թվում ա Չարենցին դուր չէր գա, որ առաջին տողից չորրորդին անցաք։ Համ եկել ջուրը չեք խմում։ Քո ձեռքից թույն էլ կխմեմ։ Ոյ, ինչ եք ասում։ Արի ամուսնանանք։ Կներեք, այսօր զբաղված եմ։ Ես լուրջ եմ ասում։ Կյանքումս երևի առաջին անգամ։ Արի ամուսնանանք։ Լավ, արդեն ծիծաղալու չի, չեմ հասկանում, դուք ջրի համար չէիք եկել։ Դե, եկել էի ջրի, բայց սիրտս հիմա նենց ա վառվում, որ աղբյուրն էլ չի հավացնի։ Ես գնամ։ Մեր պապերի ու տատերի մեծ մասը հենց աղբյուրի մոտ են իրար տեսելու սիրահարվել։ Հետո ինչու չէ նաև ամուսնացել։ Չգրված օրենք կա, եթե աղջիկը տղայի համար ջուր է լցնում ու տալիս, ուրեմն համաձայն է։ Ինչ հա խոսում։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան